Casi, Պարոն Ախոյանը, այնպես որ Պարոն Ախոյանն էլ գիտի ասել. Պարոն Ախոյան, խնդրեմ, մենք ուղիղ եթերում ենք. Բարև ձեզ. Խնդրեմ, խնդրում եմ ջուրը, հա, փոխել. Շնորհակալ եմ, Պարոն Ախոյան, մենք շատ բաների մասին խոսեցինք, թերևս ոստիկանության գործողությունների մասին, ասեմ, որ առաջիններից մեկը, որ տուժել է հենց այդ գործողություններից, հենց առաջին օրը կազմակերպած ակցիայի ժամանակ, երբ փողոցները փակում էին, ոստիկանները ջարդուշուր են արել Պարոն Ախոյանի որդուն պատկանող ավտոմեքենայի ապակիները։ Իհարկե ինչ որ բան, բողոք եւ այլն եւ այլն, բայց նկատի ունեմ, թե ովքեր են իշխանության, ինչ հանգուցալություն կարող է ստանալ, պարզ է։ Եվ ես չեմ ասում, որ երեք չի առաջի օրը հատկապես ոստիկանները բիրտ ուժ էին կիրառում, բացահայտ դեպքները բաց, այսինքն իրենք վստահ են, որ թուրքական փողերը հավերժ է, թուրքական իշխանությունը հավերժ է, իրենց թիկունքը ամուր է։ Մենք շատ բարդ բանի առջև են կանգնած, առաջին անգամ տարածաշրջանում հետ խորհրդային երկրներում փորձ է արվում թուրքական սերաշեղվածների աղանդավորական, սորոսական, այս այլանդակ հեղափոխության իշխանության եկած այլանդակություններից երկիրը ազատագրել, թեպետ մենք արդեն ունեցել ենք սարսափելի զարորելի կորուստ, իրենք կորցրել 10,000 զոհ, 10,000 հաշմանդամ, Չավուշօղլու և թուրքերի ախորժակը գնալով շատ ավելի մեծացել է, հայտարարեց, որ այլևս թուրքերն են ուզում։ Հիմա գոնե համոզվեցիք, որ պատահական չէ, թե ինչու են հրթիռները ուղել Արարատի ուղղությամբ, այսինքն իրենց ախորժակը տարածում է մինչև Երևան, դեսկով ասեց, որ հասան Չարբախ, պիտի չմտնեն, օրինակ, բան, Սայատնովա փողոց, արդեն այս բանի տիրույթից է։ Այսպես որ մենք ունենք այսպիսի իրավիճակ, այսօր էլ վերջին բան հարվածներից մեկն է ներող ընդդիմության կոչը, հստակ է բոլորը 3-ին եւ 3.5 գա ֆրանսիական հրապարակ, իշխանությունը շարունակում է, չգիտեմ, վախենալ թե ինչ անել, ասում եմ, հնարավորից է բոլոր ուղություններով ճանապարհները փակել, որ ազգային ժողովի չմոտենա, որտեղ այսօր ազգակործան պատուասը պատրաստվում է գնալ ազգային ժողով, ինչևէ ունենք այս իրավիճակը, Պարոն Ախոյան։ Շնորհակալ եմ հրավերքի համար, ինչպես տեսնում եք, տրամադրությունը շատ լավ է, որտեղ հաղթանակը շատ մոտ է, ժողովուրդ ասել որ իմանաք, շատ շուտով մենք թուրքական, ադրբեջանական, ավելի շուտ ադրբեջանական սրտի իշխանության հետ երևի թե կստորագրենք կապիտուլացիա այսօրվա իշխանության, որովհետև այլ ելք չի մնացել։ Ես նոր նայում էի ազգային ժողովում նրանց ելույթները, գիտեք, որ ասում են նեղնգած արջը գոռում է, չէ՞, ասենք, այդ վիճակի մեջ են, հոգեվարքի վիճակի մեջ են, եւ ասենք բազմաթիվ առաջարկներ են անում, կոչեր են անում, մարդու ծիծաղ է գալիս։ Եվ ասենք լավ, այն լակոտ լոկուտները, երեկվա լակոտները, ասենք առանց հասկանալու, նրանք իրենց ընտանիքի, իրենց ազգի կենսագրությունը չգիտեն, եւ ասենք դարել են ինչ-որ ինչ-ինչ ճանապարհով քաղաքական գործիչներ, պատահական հայտնվել են այդ ազգակործան նավի մեջ, բայց այնտեղ կան, ասենք, գիտեք, մարդիկ, ովքեր որ տարիք ունեն եւ կարծվում է բավականին քաղաքական գիտելիքներ ունեն, որոնք որ բնականաբար խոսում են այնպիսի թեմաներից, որ օրինակ, տեսեք, 18 թվին Նիկոլը ուղղակի ռադիոտունը գրավեց, ոչ հիմա չեմ ասում, փողոց փակել, բան անել, ես կոմեկով, բայց մտան պետության կողմից պահպանվող թիվ մեկ, ասենք օբյեկտներից մեկը, ռադիոտունը գրավեցին։ Տեսեք, ոստիկանությունը կարող էր միանգամից առանց որոշեվանի կրակ բացել, չարեցին։ Այդ հանցագործները, ես կրկնում եմ, հանցագործները Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ, մեկը դարա վարչապետ, մեկը մարսպետ, մեկը տարբեր պաշտոններ զբաղեցրեցին, բան։ Հիմա ուզում վարստամ այդ նույն այսօրվա իրավապահ մարմիններին։ Լսեք, էտի ադաթեր, այս որ մարդիկ դուս են եկել փողոց, հա, փողոց եւ իրենց զայն են բարձրացնում, կամ գոնե փողոց փակելով արտահայտում են իրենց դժգոհությունը այս իշխանությունների, սա բեդատ է։ Իրանց կարելի է, այստեղ չի կարելի։ Այս երբ որ արդարությունից խոսում եք, գոնե ուղեղ ունեցեք։ Գոնե մարդը, երբ որ գիտեք ինչ կա, հորդորում է ուրիշին չծխել, օրինակ, գոնե ինքը պիտի ծխող չլինի։ Հասկանում եք, գնում ես բժշկի, ասում եմ մի ծխի, ինքը սիգարետը վերել է հաջող։ Հասկանում եք, եթե օրինակ, դա վտանգավոր է, չէ՞, դու նույնը դա անում ես, որոնք ես կարելի է, նրան չի կարելի։ Մի խոսքով, ինչևից է,
Ես ուրեմն ուզում եմ խոսքս ուղղեմ իրավապահ մարմիններին։ Տղերք, մեղ չեք դուք։ Հենց մի հատ տեսեք ինչ են ասում ձեզ։ Իհարկե խոսքս ոչ բոլորին է վերաբերում, մեջները իսկապես կան մարդիկ, անունները չեմ տալու, բարձրաստիճան պաշտոնյաներ, ովքեր որ եվրոառացին են լինում, ասում են արա զզվել ենք, զզվել ենք այս ամեն ինչից, նույնիսկ ասել են եթեք ռադանում սրանց պրստեք սաղը։ Ոստիկանության մեջ կան տեստղաներ, բայց կան նաև այնպիսի սրիկաներ, որոնց դեմքը հատ-հատ պահված է։ Ես խոստանում եմ ձեզ, ձեր ընտանիքի առաջ են նվաստացնելու ձեզ, որովհետև դուք այն մարդկանց, ովքեր որ սիրում են իրանց հայրենիքը և հասկանում են ինչ է կատարում ես մեր պետության հետ, մեր հայրենիքի հետ, գիտեք դուք նրանց խփում եք, դուք նրանց գիտեք պրովոկացիա է ենթարկում, որպեսզի մի բառել ավել ասի և դա ձեզ առիթտա, որպեսզի 7 հոգի գայլային ոհմակով ազդեք վրները, դուք տղա չեք, դուք ես ձեզ ինչ ասեմ, դուք սկի ոստիկան չեք, որտեղ ոստիկանը արժանապատիվ, իսկական ոստիկանը, դուք կարա կազդիվ չլնեք, կարա, բայց արդար պարտավոր է կլնելու, գիտեք ձեր գործն է լինել արդար, ինչ է կոչում արդարադատություն, չէ, չի կոչում ազնվադատություն, չէ, արդարադատություն, այսինքն դուք չեք հասկանում, որ ձեր պաշտպանած իշխանությունը այսօր հայրենիքը դավաճանել, երեք մի տավար ինձ ասվա բարձրաշյան պաշտունյա ոստիկան, մենք ծառայում ենք մեր ժողովրդին, լսեք մի խանգարեք նրանց, ովքեր որ ծառայում են հայրենիքին, այդ ստրկամիտ բանը, այդ թեզը հանեք ձեր մեջի, դուք ժողովրդին ծառայելը ո՞րն է, դու ծառայի հայրենիքին, ինչ է, որովիցը մեկը մարդ հա սպանում, հա, ինչ որ անշնորհ բան ան, այնտեղ հավաքվածները բոլորը արժանապատիվ մարդիկ են, դուք ասում եք խաղաղություն են, չէ, բերում խաղաղության թեզ, տեսեք ինչ պատասխան է տվել արևը, կներեք էլի, դուք թուլացնում եք այն տղերքին, ովքեր որ իսկապես կռվող են, դուք պաշտպանում եք գոմիկներին, մեզ դատում եք, գործ եք արուցում գոմիկների համար, որոնք որ կանգնում ասում են Ղարաբաղցիները հայ չեն և մեզ պետք չի Ղարաբաղը, տեսեք իմ վրա քրեական գործ եք արուցում, լեկտիաբար ասում եք բան բռնության կոչ, մարդը, ես ուզում եմ հարց տամ միածես, ինչ կանեին Ռուսաստանի այն քաղաքացուն, որը որ կասեր օրինակ Կուրիլյան կղզիները կամ Ղրիմը մերը չի, դա Ուկրաինան է, գիտեք ինչ, եթե բանը հաստի դադարան, այդ մարդը պետք է երջանիկ լինի, սատկաստեն ուղակի, ինչ է լինում այն մարդու հետ, օրինակ անգլիացին, կանգնի ասի, որ են հարավ-ամերիկյան կղզիները մերը չեն, կամ ամերիկացին ասի, օրինակ, բանը, Կուրիլյան կղզիները մերը չեն, գիտեք ինչ կանեն, դրա ու իզտոզը կկորի, մարդը, ես հայվանը, ընդվոր մեզ պատման միր զուգայց, հայվանը կանգնում ասում ասես, բան մենք գելում ենք, մի հատ էլ ասենք նենց մեծավարի ապտակ էր տվել մեր Գրիգորը, նրա վրա առանցին քրեական գործ, ին վրա բռնության կոչ էր առանցին քրեական գործ, այսա ձեր արդարությունը, բթասիմ չունեք արա, մի հատ էլ բռնեք այդ գալուբոյ այդ սրիկաներին, տարեք ասեք արա այ շանցնուն, դու այ բռնության կոչը դու ես անում արա, դու ես ես ազգի մեջ պառակտում մտցնում, այսա ձեր արդարությունը, տղերք հլը մի հատ ոստիկաններ մի հատ սթափվեք արա, չէ որ դու այն էլ բարձր ուրեմն սերունդը, մեծ սերունդը, ժողովուրդ նախկին ոստիկանը և փողոցներ ավարտում և ոստիկանական համակարգը և ավելի օպերատիվ էին գործում, այսօրվա ոստիկանների քիչ ամենում մանիկյուր կսեն արա այս երիտասարդները, հատկապես այն շանպես բուլտերերի հոգեբանությամբ, որ ասում են ֆաս, նրան մինչև գլխից չեն խփում, նա իր ֆաս հրամանը չի դադարեցնում, գիտեք շատ-շատ են հարցրել, մի հատ մի բան ասելուց առաջ արա ազգային ժողովի հետ ինչ է հավաքված, այդ աղլի ախորի կենդանիներ, մի հատ հլեմ արդարամ, խոսում եք արդարությունից արա, մանիպուլացիաներով, բաներով, հլեմ հատ տեսեք դուք ոնց եք եկել իշխանության, նույն ճանապարհով ինչ որ դուք եք արել, հիմա ժողովուրդը ձեզ կարելի է, սրան չի կարելի, չեք ամաչում դուք արա, ես գիտես ուղղակի ապշած եմ էլի, որ ասենք մարդը այդքան ինքնասիրություն չունի, գոնե իր խղճի մեջ չէ, իր հոգու մեջ մի բան ասելուց առաջ հլեմ հատ հիշի արա ժողովուրդը չթքեն երեսներին, սա ամբողջ ազգը թքում է երեսների, հլեմ հատ եկեք մեր հետ քայլեք, եկեք ես պատգամավոր չեմ, ցանկացած պատգամավորի
Te, negasem amutis, toga duzgan povos, te se cumere sine tkelu. Ես վստահ եմ սա ասում։ Չէ, դու մարդ ինքը ժողովրդական մարդ է, ասում էր, «Էй, ժողովրդի մանդատ, չգիտեմ, պողպատյա մանդատ»։ Ասում էր, «Ժողովուրդը երբ որ չուզենա, ես կգնամ բանա»։ Այ, ամոթ ձեզ, ամոթ։ Չէ, 30 հոգով դուրս արի ժողովրդի մեջ, չէ՞, պարոն Զաքարյան։ Օրինակ ինչ եք ասում, կստացվի իր ամոթ, 30 հոգով։ Չի կարողանալու, սկի, ասեմ, 3000 հոգով էլ դուրս գալու չի։ Չի կարողանալու։ Ամոթ ճորը ժողովրդի մեջ է։ Չի կարողանալու։ Չգիտեմ ինչ են, հա ժողովրդի մեջ են։ Այնքան վախեցած են, որ տվեցին խղճղի աղջկան, երիտասարդ աղջկան գցեցին մեքենայի տակ։ Դա վախերի դրսևորում է։ Սատանայի։ Դա, դա, այո, բնականաբար միայն արյուն, միայն, ասենք, մահ հայրենիքի կործանում բերող իշխանությունն է այս իշխանությունը։ Ժողովուրդ, Աստված ձեզ սիրեց այսօրվա իշխանությանն է մահ։ Զով, խաղատներ, թալան, Համրադեղեր, ասեք դրա մասին։ Այսօր սա միայն, ճիշտ ասեց պարոն Զաքարյան, սա տեսակի կռիվ է։ Տեսա գալիս է մի տեսակ, որ հայրենիք չունի, գալիս է մի տեսակ, որ հանձնի, մյուս տեսակին կեսին մորթեցին, կեսին էլ ստիպում են, որ արտագաղթի կամ կեսին էլ տանում են դրա, չգիտեմ ինչի վերան։ Այս է իրանք, այս եկել են ոչ հիմնարար, ոչ չեն հասկանում, պարզ բացատրեք, ինչա տեղի ունենում, ոչ թե իշխանություն, լավ էլ իշխանության հարցը, հիմար է ինչ-որ մեկը, որ ասում է, մենք իշխանություն չենք ուզում, եթե եկել են ուժեր, իհարկե պետք է իշխանություն վերցնեն, բա որ իշխանություն չվերցնեն, բանակը ո՞նց են վերականգնելու, Թուրքիան ո՞նց են կանգնեցնելու, տնտեսությունը ո՞նց են զարգացնելու, այդ ինչ, իրենց էլ եմ ասում, այդ ինչ հիմար թեզեր է, մենք իշխանություն չենք ուզում, իհարկե պետք է իշխանություն ուզենա, բա ինչ է, իշխանությունը պետք է մնա փողոցի դերած թափթփուր բոմժերին, Անժելա ջան, անգրագետ տագետ, աշխարհի տերերը, աշխարհի տերերը, ուրեմն նոր, գիտեք, ուղի են ընտրել և ստեղծում են նոր մարդ, ատոմային մարդ։ Ինչ է նշանակում ատոմային մարդ։ Մարդ, որը չի ունենալու ոչ հայրենիք, ոչ ընտանիք, ոչ ազգություն։ Եվ այդ մարդիկ բացի իրանց փողերից ու մեկ էլ իրանց кайֆերից, իրանց բան չի հետար։ Հիմա դուք տեսեք։ Այս միջնիկների 99%-ը ոչ հայրենիքս ո՞րն է։ Հիմա տեսեք։ Այս կա, էսա։ Ինչ է, հայրենիք, ընտանիք, այդ ինչ բան է։ Հիմա հայրենիք այդ աշխարհի տերերը մեծ ֆինանսներ են մտցնում իրենց, ասենք, այդ լագերներում, որտեղ որ բուծում են դրա, ասենք, այն տարածող կենթանիներին։ Հիմա տեսեք, մեր կառավարության, ուրեմն 70%-ը, այսօր 80%-ը պաշտոն զբաղեցնողների, ամեն մեկը իր կրթությունը ստացել է այդ բուծարաններից որևիցե մի տեղում։ Մարկա այսօր Թուրքիայում կրթություն է ստացել, եկել գնացել է դարրել է բանակցում։ Մարկա եսիմինչ որտեղից ինչ է սնվել։ Քո երկրի արդյունք նախարարը, եթե մարդը անգամ 10 րոպե համաձայնել է դառնալ Թուրքի գործակալ, ուրեմն ինքը այլասերված է։ Իրա միտքը, իրա ուղեղը այլասերված է, քո արտգործնախարարը ինչ որ մի կյանքի հատվածում համաձայնել է լինել Թուրքի գործակալ, չէ՞։ Այո։ Ինչի մասին է բացում։ Ասում են դրա մասին։ Այսինքն չեն ասում դրա մասին, մարդը բացայտ խոսեց, ասեց, «Ձեր արտգործնախարարը եղել է Թուրքի գործ»։ Ուրիշ բան, հետո կրկնակի գործակալա դարձել, չգիտեմ ի՞նչ է դարձել։ Այս մարդը եղել է Թուրքի գործակալ։ Գիտեք, եւ այս տիպի կառավարությունը որովիցե բան հստայելը, մենք արդեն տեսանք, ժողովուրդ, մենք գնում ենք դեպի անդունդ։ Երբեք ստամոքսը չի կարելի փոխել։ Իհարկե, ես չեմ ասում, նախկինում էլ շատ վատ բաներ կային, բայց խոսքը դրանում չէ, ունենք ուժեղ հայրենիք, պաշտպանված հայրենիք, Արցախ ունենք։ Այսօր գնում են, փոխում են, գիտեք, փոխում են ստամոքսը, յեմը, հասկանում եք, այդ կերակուրը փոխում են ազգային արժեքների հետ, փոխում են հայրենիքի սահմանների հետ։ Տեսեք, պարոն Ախոյան, հիմա այս բթամիկների խաբելը խաղաղության թեզով պատասխանում է։ Իդեպ, ես ոնց որ քիչ առաջ ասացի, որ Խաչատուր Սուկյասյանի պատասխանը շատ կոնկրետ տվեց Չաուշօղլին, այս նշանով, ինձ ոնց են անել սատանաները, այդ նշանով որ պատասխան, այսինքն ինքը միանգամից էլի պորտկած իրան նկարագիրն է, ոչինչ չասնելու ենք ձեզ, եթե քեսին ոչինչ չասեմ, մնացածներ գալու ենք, ու ինքը ինչ հրճվանքով էր պատասխանում։ Հիմա տեսեք, այս ազգակործան պատուհասին էլ պատասխանել է Ալիևը, ի՞նչ ասում, բայց երբ գործ ունենք, դելի արփեցով, արփեցով ծավալացիություն, դե արփեցով ծավալացիությունն է, այնպես է պատասխան չտվեց այս այլանդակությունը, մենք որ բառ ենք ասում, ոստիկանությունը շտապում է, բայց որ Ալիևը չգիտես ինչի, Ալիևը ասում է, մենք Ալիևի բերանով ենք ասում, ծաղրացու դրա պատասխանը չկա, բայց երբ գործ ունեն մեզ ուղեկցող հետևանքները, տեսեք ինչ ասում, բայց ինչպես կարելի է խաղություն կնքել, Ալիևն է ասում, լսում եք, ես բթամիկների համար նորից եմ կարդում, բայց ինչպես կարելի է խաղություն կնքել ագրեսորի հետ,
Meza hamar magresor. Vor zaftele mer hogere, meng 17 tari porțel în dran hastel, hamozvel în gornaravor ce. Heto meng tesank hetevialo, vor kan shat en porțum khavutyan hastel, aykan tshnamanakan e darnum agresora Hayastan arten sksel e sparnal nor paterazmov. Urem aichka vor meng uzum enk mer sahmanere pahel, meng agresorin e sparnalika da. Nranq kam vor geriner enk uzum kam chi, nranq asum e Qarabagh Hayastan e. Isk hima asum e Qarabagh Azerbaijan e. Lav lsetsik, aichkan ink gtela, berel en kam mez հրանցրել են իրանց որդուն, չգիտեմ ինչ, եւ ասում են վերջապես, այսինքն մենք ունենք այստեղ մեկը, որ ասում է Ղարաբաղը Ադրբեջանը։ Իհարկե։ Մեզ անգամ պատասխանել է պետք չի, էլի, Ալիևը, Չաուշօղլին, իրանք անկեղծ, շատ անկեղծ ամեն ինչ ասում են։ Եվ մի ուրիշ կարևոր բան, ես կուսենա չգիտեմ, կհամաձայնեք թե չէ, պետք չի սեփականաշնորել այս շարժում եւ հատուկ Այո, խոսք ասել հայ ղեկավարական դաշնակցությանը, որ դուք, եթե ձեզ թվում է Իշխան Սաղաթելյան, ինձ արդեն նեղանում են, թե ինչ եմ ես այդպես ասում, որտեղ ես ասել եմ, մի տարբերություն չկա։ Եթե ինչ մտածում եմ, դա ասում, ինչպես պատկերացնում եմ, ես դա փոխանցում եմ, ասում եմ, որևէ մեկի հետ կապված խնդիր չունեմ, ոչ է վախ ունեմ։ Իշխան Սաղաթելյան, եթե ձեզ թվում է, որ եթե Շարմազանովը խոսեց, ինքը, չգիտեմ, մերժված է սա, այն, ես քեզ վստահեցնում եմ կամ ձեզ Հանի որպես հարաբերություն է, կաղեմ դու էլ խոսել։ Վստահեցնում եմ, որ նույն չափ մարդիկ էլ մասկած վրել ազդում ես դու, բայց նաև գնահատում եմ, որ կեցեք դուք, ինչ-որ շարժում եք սկսել, բայց դուք նաև պետի գիտակցեք, որ այս շարժումը թափ առնում, որտեղ այդ տեղը երկրորդ նախագահը, որտեղ այդ տեղը եկել երրորդ նախագահը, որտեղ բազմաթիվ մարդիկ են եկել, բազմաթիվ մտավորականներ, շարժում պետք չի սեփականաշնորել, եւ եթե պետք է, եթե այսօր ֆերմերը ասելիք ունի, դուք պիտի իրեն խոսք տաք, եթե այսօր ծնողը ասելիք ունի, դուք պիտի իրեն խոսք տաք, եթե այսօր մանկավարժը ասելիք ունի, պիտի իրեն խոսք տաք, ես ձեզ խոստանում եմ, կստանաք ինչ ուզում եք, չգիտեմ ինչ, բայց ես հավատում եմ ձեր անկեղծությանը, բայց ուզում եմ, որ գոնե այս փուլում մոռանալ, չասել մենք սա, ով որ ում մեջ պորտկում կա, ցավ կա, ասելիքա հնարավորություն տվեք, թող արտահայտվեն, ոչ մեկ այդ անդոնը չի խլի, ոչ մեկ այս լսափողը, խուսափողը ձեր ձեռքից չի խլի։ Էպես որ սա հատուկ, ես այսօր ողջորմ ընթացքում հատուկ ձեր համար սա կրկնելու եմ, ձեր կոչը մենք էլի բանը հիմա ասեմ, այդ առիթով մի բան ասեմ, ուրեմն հիմա գործը ինչի առաջ գնում, որտեվ կարծում եմ, որ շատ լավ գործում են, իհարկե մասնավոր բաների մասին չեմ ուզում խոսել, որովհետև իսկապես այնտեղ հարթակը պետք է լինի ազատ, դե բնականաբար ամեն մեկին չի, որ պիտի դրամադրեն, որովհետև շատ, ասենք, պատական մարդիկ էլ շատ, ասենք, այնպիսի արտահայտություններ կարող են անել, որը որ վնասի շարժմանը, խոսքը դրա մասին չի, բայց համենայն դեպս գործի հաջողությունը հիմա որ գնում այդ վեկտորը, այդ դրական վեկտորը, գնում առաջ, բոլորը գործում են, այո, այսօր այդ առանցքի շուր ես շատերի հետ եմ խոսել, ասում ժողովուրդ սիրում է, չեք սիրում, ընդունում է, չեք ընդունում, նույնիսկ մի անգամ մեկը եկավ ինձ ասում է, Վանեցյանը ինչի է չալվել, հասկանում եք, ես ուղղակի ապշած եմ, էլի, այդ մարդուն էլ այդ դուրս եկել, որտեղ զինվորական շալվար էր ակել, ասիք ինչ կա դրա մեջ, ասիք եթե մենք ընկնենք այդ բաների հետևից, կարևորը գործը շատ լավ առաջ է գնում, մենք տեսնում ենք այդ դրական վեկտորը, հիմա խոսենք վախերից, ուրեմն ժողովուրդ, նայեք ասեմ, վախենալու ոչինչ չկա, ոչինչ չկա, օրը ա եղել 3 անգամ բերման են ենթարկվել, պրոբլեմ չկա, ոչ մի բան, ուղղակի այդ մի 3 ժամը ասենք տա, ճակ գնում նստում, գրում ջնջում ես, թողնում գալիս ես, այստեղ է Սոնա Աղիկյանը, որ մեծ փորձ ունի բռնվելու, էլի, հա, որը մի ժամանակ էլի օրը մի քանի անգամ բերման էր ենթարկվում, հիմա ես ձեզ ասեմ, գալու է մի պահ, մի փոքրիկ էլ թափ տանք, գալու է մի պահ, տեսեք ոնց է փլվելու սրանց այս թվացյալ այդ բաները, այսինքն փլված է, վախի դրսևորումներ տեսնում ենք ազգային ժողովում, այսքան բան կոչ եմ անում, կոչ եմ անում, ժողովուրդ թողեք, ամեն ինչ թողեք, այսօր եկեք, ուրեմն Ֆրանսիայի հրապարակ, երբ որ 4 տարի առաջ բղավում էինք, ասում էինք թուրքական հեղափոխություն ա եղել, այս տականքները եկել են երկիր տալու, չէինք հավատում, պարտադիր պիտի եռաբլուր լիներ, որ նոր հավատայք հայրենիքին, մենք դրա մասին պատերազմից առաջ էինք խոսում, էլի ուշ չի, այս կտորը կարելի է պահել, դուրս եկեք, ոչ մի պահել, ազատագրել նաև այն պատվաստերը, սամանը բերել, ասենք, կոնկրետ այն իրավիճակին, որը որ կա, ասենք, պետական գրանցումներ։ Շնորհակալ եմ, պարոն Ախոյան։ Ես եմ շնորհակալ։